Բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, եթերում բաց սենյակն է, այսօր ձեզ համար մեծ սիրով աշխատելու են Լևոնը եւ Արփինեն։ Նոյեմբերի 4-ն է այսօր 2015 թվականի եւ մենք ձեզ ցանկանում ենք բարի եւ հետաքրքիր օր։ Բարի լույս ենք ասում բոլոր նրանց, ովքեր հենց նոր են միացել մեզ։ Օրը բարձր տրամադրությամբ սկսելու լավագույն միջոցը Fortuna TV-ի բաց սենյակն է։ Արփինե, քո մտրամադրությունը ինձ թվում է բարձր է, չէ՞։ Այո, Լևոն, ինչպես միշտ շատ լավ։ Ինչպես միշտ այսօր ապահովելու ենք ուրախ եւ գեղեցիկ եթեր, ինչպես նշվեց արդեն սոցիալական աշխատողների օրն է։ Այո։ Փոքրիկ կտեղեկացնես դու, թե ինչ է սոցիալական աշխատողը, այնուհետ արդեն կմիանամ քո խոսակցությանը նաեւ ես։ Սկսեմ։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, շնորհավորում ենք բոլոր սոցաշխատողների տոնը, քանի որ նոյեմբերի 4-ը նշվում է որպես սոցիալական աշխատողների օր։ Սոցիալական աշխատանքը բոլորս էլ գիտենք, որ անցել է երկար ճանապարհ մինչև մեզ հասնելը, եւ ինչն է դրդել, որ հատկապես Հայաստանում սոցիալական այդ աշխատանքը զարգանա։ 1988 թվականի երկրաշարժից հետո պետք էր, որ մարդկանց ոչ միայն ֆինանսական եւ այլ օգնություններ, այլ նրանց պետք էր հոգեպես օգնություն ցուցաբերել, եւ հենց այդ ժամանակ աշխարհանից Հայաստանում սկսում է զարգանալ եւ սկսել այնուհետեւ զարգանալ սոցիալական աշխատանքը։ Եվ մանավանդ այս 2 տարիներին վերջի սոցիալական աշխատանք հասկացողությունը արդեն ընդլայնեց իր մասշտաբները ոչ միայն Հայաստանում, այլ նաեւ ամբողջ մոլորակում։ Սոցիալական աշխատանքի հիմնական գաղափարը կայանում է այն, որ անհատին, այսինքն որևէ խնդիրներ ունեցող անհատին, հասարակության մեջ միանգամից ինտեգրելը եւ նրա պայմանները բարելավելն է, այսպես ասած։ Օրինակ, սոցիալական աշխատանք կարող է համարվել ֆիզիկական թերություններ ունեցող անձանց հետ աշխատանքը։ Այո, եւ պետք է նշենք, որ գործում են այդպիսի հասարակական կազմակերպություններ, որոնց անդամները հենց ֆիզիկական այդ արատներով մարդիկ են, այո, երիտասարդներն են, եւ այնտեղ կարող են ընդգրկվել 15-ից 35 տարեկան երիտասարդներ, որոնք որ զբաղվելով այդ միջավայրում զգում են, որ իրենք էլ պետք են մեզ, եւ իրենք կարող են կատարել այնպիսի գործեր, որոնք որ պետք են մեր հասարակության, եւ այդպես հետաքրքիր է, չէ՞, նրանք հոգեպես իրենց զգում են օգտակար եւ այդպես ինտեգրվում են հենց հասարակությանը։ Այո։ Ինձ թվում է յուրաքանչյուր անձ, ով ապրում է այս մոլորակում, կարող է համարվել սոցիալական աշխատող, որովհետեւ ուզես թե չուզես, դու անկախ քո կամքից օգնում ես դիմացինիդ, չէ՞։ Այո։ Սիրելի հեռուստադիտողներ, այժմ կլսենք գեղեցիկ երաժշտություն, այնուհետև կվերադառնանք տաղավար։ Սիրելի հեռուստադիտողներ, վերադարձանք տաղավար եւ ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր միացան Fortuna Marzain-ին։ Ինչպես տեսնում եք, եթերում բաց սենյակն է։ Մենք եւս մեկ անգամ շնորհավորում ենք սոցիալական աշխատողների օրը, նրանց ցանկանում ենք, որ միշտ լինեն մեր կողքին եւ երջանիկ լինեն։ Եվ այսպես, սոցիալական աշխատանքի դրսեւորումներ կարելի է տեսնել վաղուց եւ բոլոր պետությունների պատմությունների մեջ։ Առաջին անգամ կարելի է ասել այդ անվանումը, սոցիալական աշխատանք, տերմինը եւ գաղափարը ի հայտ է եկել 1750-ական թվականներին, սակայն դրա զարգացման բուն նպատակը եղել է քրիստոնեական գաղափարները։ Եվ այսպես, իրելի հեռուստադիտողներ, հին Հունաստանում սոցիալական աշխատանքը հայտնի էր որպես ֆիլանտրոպիա, հռոմում ազգային ավանդույթ։ Արդեն 20-րդ դարի սկզբին սոցիալական աշխատանք հասկացությունը որպես մասնագիտություն առաջինը ի հայտ եկավ ԱՄՆ-ում։ Նշեցի, չէ՞, որպես մասնագիտություն, քանի որ դրանից առաջ էլի է եղել այդ հասկացությունը, տերմինը, բայց որպես աշխատանք ԱՄՆ-ում նոր այդ ժամանակ է ի հայտ եկել։ Ինձ թվում է գոյություն ունեն բուհեր հենց սոցիալական աշխատողի համար։ Այո, համալսարան գոյություն ունի սոցիալական աշխատողների համալսարան։ Շատ ուրախալի փաստ է։ Սոցիալական աշխատանք այն մասնագիտություններից մեկն է, որի զարգացումը ու կայունացումը անմիջականորեն կապված է մարդու իրավունքների պաշտպանության հետ։ Սոցիալական աշխատողներն իրականացնում են գործողություններ, որոնցով ապահովում են անհատների, խմբերի կամ որևէ համայնքների մարդու իրավունքների իրականացումը։ Այսինքն, կներես Լևոն, եթե քիչ առաջ Լևոնը նշեց, որ սոցիալական աշխատողների խնդիրն է անհատին ինտեգրելը դեպի հասարակություն, այստեղ մենք արդեն իմանում ենք, որ ոչ միայն անհատին, այլ նաև առանձին ընտանիքների կարող է ինտեգրել խմբերի, այսինքն մասշտաբը, այո, խոցելի խմբերին, որոնց մասշտաբը որ կարելի է նաև մեծ լինի, ոչ թե անհատ լինեն։ Ահա։ Սոցիալական աշխատողներն առաջին հերթին փորձում են փոփոխություններ մտցնել այն անհատների կամ խմբերի մոտ, որոնք տուժում են արագ փոփոխություններից եւ ունեն հարմարվելու դժվարություններ։
Եվ սոցիալական աշխատողի աշխատանքի հիմքում դրված են հիմնական 4 կետեր։ Հիմա ես կասեմ։ Առաջին կետը սոցիալական արդարությունն է, այսինքն պետք չէ խավերի բաժանել մարդկանց, նրանց մեջ տարբերություններ դնել թե բնավորության և թե սոցիալական դիրքի պահերով։ Երկրորդը անձի ապահովությունն ու բարեկեցությունը, այսինքն այն անձիկ, ովքեր ունեն սոցիալական խնդիր, այսինքն ֆինանսի հետ կապված խնդիր, ապրում են ոչ բարվոք վիճակում և ունեն օգնության կարիք, սոցիալական աշխատողների հիմնական աշխատանքի գաղափարը կայանում է նրանց օգնել սննդով, ապաստարանով և հագուստով։ Կներես Լևոն, մի բան հավելեմ, որ այդ էս մենք նշում ենք, որ սոցիալական աշխատողների դերն է, չէ՞, որ ինչ-որ ֆինանսական օգնություն ևս ցուցաբերեն, սակայն ժողովրդի մեջ, հասարակության մեջ շատ-շատ է դա տարածված և իրենց թվում է, որ սոցիալական աշխատողի հիմնական դերն է դա։ Բայց սիրելի հարուստադիտողներ, հիմնական դերը դա չէ, դա ուղղակի մտնում է նրա խնդիրների և նպատակների մեջ։ Երրորդ կետը արդեն մարդասիրություն, մարդկային փոխհարաբերություններ, մարդու կարևորությունն ու դեր, այսինքն ինչպես արդեն նշեցի, եթե մարդը գտնվում է շատ ծանր վիճակում, թե սոցիալական առումով և թե հոգեպես, ապա պետք չէ նրանից մերժվել և մի կողմ հրել նրան, պետք է մարդավարի, մարդկային հարաբերություններ ստեղծել ու ուղղակի շփվել նրա հետ, որովհետև հենց դա էլ կայանում է սոցիալական աշխատողի գլխավոր կետերից մեկը։ Եվ հասանք վերջին կետին, անկողմնակալություն և անաչառություն, այսինքն տարբերություն չդնել այդ խոցելի խմբերի մեջ։ Ահա այսքաններ ինձ թվում է։ Ահա այսքաններ։ Եվս մեկ անգամ շնորհավորում ենք սոցիալական աշխատողների օրը և դիտում ենք գեղեցիկ վարսահարդարական տեսահոլովակ, այնուհետև վերադառնում տաղավար։ Ահա վերադարձանք տաղավար, շատ բարձր տրամադրությամբ շարունակում ենք մեր եթերը։ Բարի լույս ենք ասում բոլոր նրանց, ովքեր հենց նոր են միացել, որովհետև հենց ճիշտ ժամանակին եք դուք միացել, առավոտ կանուխ լսել 10 պոզիտիվ միտք, որոնք ձեզ մոտ կառաջացնեն շատ բարձր տրամադրություն ու ձեր մտահորիզոնում կառաջացնեն միայն լավ բաներ։ Ահա, սակայն սիրելի հեռուստադիտողներ, այս 10 պոզիտիվ կետերի հետ մեկտեղ ես ավելացնելու եմ 11-րդը։ Կարող ես կրահել, Լևոն, որն է այդ 11-րդը։ Ահա, լավ, ասեմ։ Եվ այսպես սիրելի հեռուստատեսողներ, 11-րդը նշեմ, այնուհետև անդրադառնանք առաջինին։ Ամեն առավոտ յուրաքանչյուր աշխատանքային օր միանում եք Ֆորտուն ամառսայինին և ձեր տրամադրությունը միշտ բարձր ու լավ է լինում, չէ՞։ Ահա։ Ինչպես մերը։ Այո, ինչպես մերը և միշտ։ Եվ այսպես սիրելի հեռուստատեսողներ, առաջին կետը։ Անհատականություն։ Դուք կարող եք ճանալ ինչ-որ բանում, ինչ-որ մեկին նման լինել։ Սա բնական է, չէ՞, որ ինչ-որ մեկս կարող ենք ինչ-որ իդեալ ունենալ և փորձել ինչ-ինչ չափով նմանվել դրան։ Այո, սակայն սիրելի հեռուստադիտողներ, պետք չէ դառնալ այդ ինչ-որ մեկի կրկնօրինակը կամ ստվերը, պետք է մենք փորձենք ամեն պարագայում պահպանել մեր անհատականությունը։ Ինձ թվում է յուրաքանչյուր մարդ, որպես սիրելի անձ կամ որպես սիրելի երկչուհի կունենա իդեալ։ Ինչպես Արփինեն նշեց, շատ ճիշտ է, երբեք պետք չէ նմանվել այդ տվյալ կերպարին, ուղղակի կարող եք ներսում, ուղղակի գտնել զուգահեռներ ձեր և նրա միջև։ Անցնում ենք արդեն երկրորդ կետին, հոգևոր աշխարհընկալումը։ Ուշադրություն դարձրեք բնության գեղեցկությանը, որովհետև բնությունը անթերի գեղեցկություն ունի։ Գտեք ձեր ներքին գեղեցկությունը, հոգեկան խաղաղությունն ու ներդաշնակությունը, հաճախակի շփվեք բնության հետ, որովհետև բնությունը ձեր ներսում կարող է ստեղծել իդեալական հանգստություն և խաղաղություն։ Հատկապես աշնանը։ Հատկապես աշնանը։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, երրորդ կետը դա պոզիտիվ մտածեք։ Մենք բոլորս գիտենք, որ մեր մտքերը նյութական են և այն, ինչ որ մենք մտածում ենք, դա շատ բնական է, որ օրերից մի օր դա կկատարվի։ Այդ իսկ պատճառով մենք փորձում ենք պոզիտիվ մտքեր մեր ուղեղում անընդհատ պտտեցնել և մեր կյանքում հաստատ ամենի շատ ավելի գեղեցիկ ու հետաքրքիր կլինի։ Անցնում ենք հաջորդ կետին՝ ֆիզիկական առողջություն։ Մտածեք ֆիզիկական առողջության մասին, որովհետև այն կարևորագույն կետերից մեկն է հանդիսանում բարձր տրամադրության և լավ ինքնազգացողության համար։ Հաճախեք որևէ մարզասրահներ կամ ուղղակի առավոտ, երբ արթնանում եք, փորձեք մի փոքր զբոսնել կամ ուղղակի թեթև քայլերով վազել, այսպես ասած։ 5-րդ կետը, սիրելի հեռուստադիտողներ, մեզ մոտ առողջ սնունդն է։ Դե բնական է, որ պետք է փորձենք ամեն պարագայում հետևել մեր առողջ սննդին, քանի որ եթե մենք ընդունենք առողջ սնունդ, մենք կլինենք առողջ և պոզիտիվ մտքերը մեզ չեն դավաճանի և այսպես մեզ խորհուրդ են տալիս, որ շատ ջուր օգտագործենք, քանի որ ջուրը տոքսինները վերացնում է և մեր ընդհանուր օրգանիզմը մաքրում է։ Որոշումներ կայացրեք հաճախ, որպեսզի արդեն կանոնավոր կերպով հաստատվի ձեր մտածելակերպը և երկու ոտքի վրա դուք կարողանաք ճիշտ կանգնել հողին, բայց որոշումներ կայացնելուց առաջ մտածեք նաև խնդիրների մասին, փորձեք լուծել այդ խնդիրները, այնուհետև միանգամից որոշումներ կայացրեք։
Հաջորդը՝ սիրեք ինքներդ ձեզ։ Մենք սովոր ենք, չէ՞, մեր շրջապատից միշտ պահանջել, որ մեզ սիրեն, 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 սակայն սիրելի հեռուստադիտողներ, դրա համար մենք պետք է նախ առաջին մենք ինքներս մեզ սիրենք։ Ամեն առավոտ կանգնում ենք հայելու առջև եւ կրկնում ենք, որ մենք մեզ սիրում ենք եւ մենք կարող ենք հասնել այն ամենին, ինչ որ ցանկանում ենք։ Եվ հավաստիացնում եմ սիրելի հեռուստադիտողներ, որ կգա մի օր, որ ձեր բոլոր երազանքները, իդեաները եւ մի խոսքով ամեն ինչ հաստատ լավ կլինի։ Դրա համար պետք է մենք բոլորս սիրենք մեզ։ Իհարկե սիրեք, բայց չափի մեջ այնպես չլինի կանգնեք հայելու առջև ու մտածեք, որ դուք Լուվրի էքսպոնատ եք համարում ես եւ ձեզ տեսնելը շատ դժվարին բան է։ Անցնում ենք հաջորդ կետին՝ հագուստը։ Պետք չէ նմանվել, ինչպես արդեն նշվեց, ձեր իդեալին հագուստի առումով, կամ եթե փողոցում տեսնում եք որևէ գեղեցիկ աղջիկ գեղեցիկ զգեստով, պետք չէ երբեք նմանվել նրան։ Փորձեք ստեղծել ձեր ոճը եւ հագեք այն, ինչ ձեզ դուր է գալիս եւ ձեզ սազում է։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, 9-րդ կետը դա ինքնազարգացմամբ զբաղվելն է։ Մենք բոլորս մեր կյանքում պետք է զբաղվենք ինքնազարգացմամբ, քանի որ եթե գա մի շրջան, երբ որ մենք չզբաղվենք ինքնազարգացմամբ, հաստատ հավաստիացնում եմ, որ ուրեմն մենք կկանգնենք այդ կետում եւ այլևս առաջ չենք շարժվի։ Դրա համար, սիրելի հեռուստադիտողներ, ընտրում ենք մեզ համար մի այնպիսի հոբբի զբաղմունք, որը որ մեզ համար կարող է էներգիայի աղբյուր հանդիսանալ, եւ աշխատում ենք օրվա մեծ ժամանակը հատկացնել դրան։ Իսկ եթե մենք զբաղվենք մի գործով, որը որ մենք շատ ենք սիրում եւ դրանից ստանում ենք էներգիա, բնական է, որ մենք կլինենք միշտ ուրախ ու երջանիկ։ Ահա, հասանք վերջին ֆինալային կետին, որը ամենաակտուալն է դարձել։ Ես ներկապային օգտագործում եմ դա։ Հաճախակի ժպտացեք, ուղղակի ժպտացեք անկախ ամեն ինչից, թեկուզ փողոցում քայլելուց, թեկուզ վատ դրամատությամբ, փորձեք ուղղակի լայն ժպիտով նայել դիմացինին ու կհասկանաք, որ հենց ժպիտն է, որ պարգևում է դիմացինին էներգիա, ու հենց այդ էներգիան է, որ հակադարձում է ձեզ ու ձեր մոտ իրոք դառնում է բարձր դրամատրություն։ Այդքան լավ ասելուց հետո, հա, որ պետք է մենք բոլորս ժպտանք, ավելացնեմ, որ մի եւս կարևոր փաստ կա ժպտալու հետ կապված։ Գիտենք, որ ժպտալու ժամանակ մեր դիմային մկանները շարժվում են եւ հոգեբանները եւ գիտնականները հավաստում են, որ շատ ժպտացող մարդիկ երկար են ապրում։ Ահա, այնպես որ մենք պետք է երկար ապրենք։ Մենք ժպտում ենք հարգելի հեռուստադիտողներ, անկախ ամեն ինչից։ Դուք մնացեք Fortuna TV-ի հետ, որովհետև հենց հիմա արդեն գնում ենք դեպի Անի սենյակ, որովհետև Անի շատ գեղեցիկ տեսանյութ է պատրաստել։ Գնանք Անիի մոտ, այնուհետև վերադառնանք ու շարունակենք մեր գեղեցիկ զրույցը։ Ողջույն։ Եթե դուք սիրում եք կինոարտադրությունը եւ հետեւել եք 20-րդ դարի երկրորդ կեսից սկսած հատկապես ամերիկյան հոլիվուդյան կինոարտադրությանը, ապա նկատած կլինեք այնպիսի կերպարի, ինչպիսին է Ալան Սմիթը, առեղծվածային ռեժիսոր, որի անունը գրված է հնարավոր բոլոր տեսակի ժանրերի ֆիլմերի տակ, ռեժիսոր, որին քարկոծել են այնպիսի մեծ քանակով կինոքննադատներ, որոնցով հնարավոր կլիներ լցնել մի ամբողջ կոլիզեի։ Բայց ինչի՞ չնայած այս վատ համբավին եւ այս քննադատություններին, նրան հաջողվում է նորից ու նորից ստանալ կինոպատվերներ հոլիվուդյան ստուդիաներից։ Ինչու ոչ ոք դեռևս չի տեսել Ալան Սմիթի նկարը, եւ ինչից է, որ չնայած նրա վատ համբավին, նրա ֆիլմերում շարունակում են նկարահանվել այնպիսի հայտնի աստղեր, ինչպիսին են օրինակ Բրեդ Փիթը։ Ով որ տեսել է Վարվիր Հոլիվուդ Վարվիր կինոկոմեդիան, կհասկանա պատճառը։ Իսկ մնացած բոլորի համար մեր այսօրվա հաղորդումն է։ Որպեսզի շատ չսպասեցնեմ իմ հեռուստադիտողին, ապա կասեմ միանգամից, որ այսպիսի անուն ազգանունով Ալան Սմիթ, ռեժիսոր, իրականում գոյություն չունի եւ երբեք էլ գոյություն չի ունեցել։ Դեռ ավելին, այսպիսի անվանում Սմիթի իր տարերի գրությամբ նույնպես գոյություն չունի։ Այն ստեղծվել եւ հորինվել է հատուկ նպատակով։ Այս կեղծանունը ստեղծվել է ամերիկյան ռեժիսորների միության կողմից, որպեսզի այն գրվի այնպիսի ֆիլմերի վերնագրերում, որոնք նկարահանման ընթացքում այնքան են փոփոխվել, որ այլևս չեն արտահայտում իրենց ստեղծողի իրական մտքերն ու գաղափարները։ Մի խոսքով, այնպիսի ֆիլմերի համարը, որից ցանկանում է հրաժարվել իր իսկ ռեժիսորը։ Այսպիսի հետաքրքիր ավանդույթի սկիզբը դրվել է 1969 թվականին, Հրաձիկի մահը վեստերի նկարահանումների ժամանակ։ Հենց նկարահանումների հրապարակում գլխավոր դրակատար Ռիչարդ Ուիդմարկի եւ ռեժիսոր Ռոբերտ Տոտենի միջև վիճաբանություն է առաջանում եւ վերահասում նույնիսկ կոնֆլիկտի։ Դրասանը հասնում է այն բանին, որ ռեժիսորին հերաշում են նկարահանումների հրապարակից ընդամենը ֆիլմի ավարտից 10 օր առաջ։ Նոր ռեժիսորը նշանակվում ֆիլմի համար Դոնալդ Սիգալը։ Վերջինս ավարտում է ֆիլմի նկարահանումները բարեհաջող, սակայն վերջում հրաժարվում է իր անունը գրել վերնագրերում Տոտենի փոխարեն։ Տոտենը եւս իր հերթին հրաժարվում է այդ ֆիլմը վերցնել իր վրա, վախենալով, որ մեկ այլ ռեժիսորի միջամտությունը այն բավականին փչացրած կլինի։
Ռեժիսորների ամերիկյան միությանը չի մնում մեկ այլ բան, քան գտնել այլ կեղծանուն այս ֆիլմը շուկա դուրս հանելու համար, եւ այստեղ էլ ահա ծնվում է Ալեն Սմիթ կեղծանունը եւ ռեժիսորը։ Սակայն ռեժիսորների անհանգստությունը լրիվ անտեղի էր։ Կինոժապավենը, արդեն գրված Ալեն Սմիթի անունով, ջերմորեն ընդունվեց հասարակության և նույնիսկ կինոքննադատների կողմից։ Նույնիսկ ամենալեգենդար կինոքննադատ Ռոջեր Էմբերտը չխնայեց կոմպլիմենտներ՝ Հրաձիգի մահը վեստերնը համարելով ամենահաջողված էքստրաօրդինար վեստերնը։ Ռեժիսորների միությունը որոշեց Ալեն Սմիթ կեղծանունը հետագայում ևս օգտագործել այն ռեժիսորների համար, որոնք ինչ-ինչ պատճառներով չեն ցանկանում հանրությանը ներկայացնել իրենց ֆիլմերը իրենց իսկ անվանմամբ։ Այսպես էլ ահա ծնվեց Հոլիվուդի հայտնի առեղծվածը, որի իրականությունը երկար ժամանակ հասարակությունն ընդունում էր որպես հենց ճիշտ իրականություն։ Կասկածելի որակով ֆիլմեր, որոնք առանձնապես ցանկալի չէին ոչ ոքի ռեզյումեին ավելացնելու համար, Հոլիվուդում արտադրվում էին ամեն տարի նույնիսկ ավել ցուկով։ Ահա այդ իսկ պատճառով էլ Ալեն Սմիթի ֆիլմոգրաֆիան աճում էր ինչպես թթխմորի վրա։ Բայց նրա կարիերայի գագաթնակետը եղավ 90-ական թվականներին, երբ սկսեցին ի հայտ գալ հանրահայտ ֆիլմերի հերոստատեսային և ինքնաթիռների համար նախատեսված տարբերակները։ Հերոստատեսությունը շատ հաճախի ժամանակի մեջ տեղավորվելու համար վերցնում և կտրտում էր ֆիլմերից հատվածներ, իր համար այսպես ասած ոչ էական հատվածները, ինչն էլ բնականաբար դուրս չէր գալիս շատ ռեժիսորների, և նրանք հրաժարվում էին իրենց անունը գրել այդպիսի կրճատված և կտրտված կինոֆիլմերի տարբերակների ներքո։ Ահա այստեղ էլ օգնության է գալիս հենց նույն Ալեն Սմիթը, նույնը տեղի ունենում նաև ինքնաթիռներում։ Օրինակ Դեվիդ Լինչին բոլորովին դուր չէր եկել իր կողմից նկարահանած, բայց չօգտագործած կադրերի հատվածների օգտագործումը Դյունա ֆիլմի հերոստատեսային տարբերակում։ Մանին դուր չեկավ ինչպես կտրտեցին իր պայքար ֆիլմը Ալ Պաչինոյի և Ռոբերտ Դե Նիրոյի մասնակցությամբ մալուխային հերոստանգերության համար, իսկ Մարտին Բրեստը չընդունեց իր ծանոթացեք Ջո Բլեք հայտնի ֆիլմի Բրեդ Պիթի և Էնտոնի Հոպկինսի մասնակցությամբ ինքնաթիռի համար ձևափոխված տարբերակը։ Շուտով Ալեն Սմիթի անունը սկսում է փայլել ամենուր, նույնիսկ վիդեոխաղերի և երաժշտական սկավառակների վրա։ Ալենը դառնում է չափից դուրս շատ, նույնիսկ այնքան շատ, որ Պենսիլվանիայում ստեղծում է ուսանողների հատուկ խումբ, որը սկսում է ուսումնասիրել Ալեն Սմիթի կենսագրությունը և կարիերան։ Եվ նույնիսկ 1997 թվականին գիրք են հրապարակում, նկարահանված է Ալեն Սմիթի կողմից։ Սա առաջին լուրջ հարվածն էր գոյություն ունեցող ռեժիսորի գաղտնիությանը։ Բայց ռեժիսորների միությունը դեռևս կշարունակեր հիմարեցնել հասարակությանը, եթե 1998 թվականին սցենարիստ Ջո Էստերխազը չորոշեր իր գրած սցենարով նկարահանել «Վարվիր Հոլիվուդ, վարվիր» կինոկատագրությունը, որտեղ պատմվում է Ալեն Սմիթի պատմությունը։ Բայց ֆիլմի նկարահանումներից հետո Ջո Էստերխազը նույնպես հրաժարվում է այս ֆիլմից, որովհետև չի հավանում իր իսկ աշխատանքը, և ճակատագրի հեգնանքով ֆիլմի ռեժիսորն է դառնում Ալեն Սմիթը։ Ալեն Սմիթ գոյություն չունեցող ռեժիսոր ֆիլմի հեղինակ, որտեղ պատմվում է իր իսկ Ալենի գոյություն չունենալու մասին։ Չնայած այնպիսի աստղերի մասնակցությանը, ինչպիսիք են Սիլվեստր Ստալոնեն, Վուդի Գոլդբերգը և Ջեկի Չանը, այս ֆիլմը գրեթե ոչ ոք չի տեսել։ Կանխամտածված ձևով այն համարվեց չհաջողված, հավաքելով ընդամենը 52,000, ծախսված 10 միլիոն դոլարի փոխարեն։ Բայց այնուամենայնիվ այն կարողացավ իր ուզած աղմուկը բարձրացնել, և ռեժիսորների միությունը որոշեց այլևս չօգտագործել Ալեն Սմիթի կեղծանունը և այսպես ասած թաղել Ալեն Սմիթին։ Բայց մահացավ արդյոք Ալեն Սմիթը այսքանով։ Իհարկե ոչ, նա իր կողմը սկսեց գրավել նորանոր ֆանատների։ Նոր հազարամյակում Ալեն Սմիթի ֆիլմոգրաֆիան շարունակում է համալրվել նորանոր ապրանքներով, այդ թվում վավերագրական, փաստագրական, կարճամետրաժ, լիամետրաժ ֆիլմերով, ինչպես նաև սցենարներով։ Ուրվական ռեժիսորի գործը դեռևս շարունակում է ապրել և ծաղկել։ Ուղղակի տարբերությունը նախորդ դարից կայանում է նրանում, որ ոչ մի միություն ձեզ չի կարող պարտադրել օգտվել հենց այս կեղծանունից։ Դուք կարող եք իհարկե ընտրել մեկ այլ կեղծանուն ձեզ ավելի հարմար, ինչպես նաև չի կարող ստիպել, որպեսզի հրաժարվեք այս կեղծանունից։ Շատերից ծաղելով ասում են, որ Ալեն Սմիթը բոլոր ժամանակների վատագույն ռեժիսորն է, բայց ով կարող է մրցել նրա հետ իր ֆիլմերի քանակով և ժանրերի տարատեսակությամբ։ Այնպես որ մենք չենք զարմանա, որ նույնիսկ մի օր հոլիվուդյան փառքի արահետում հայտնվի Ալեն Սմիթի անվամբ աստղ։ Նրա գործը դերևս շարունակում է ծաղկել, նրան միայն ժամանակ տվեք, իսկ ժամանակի խնդիր, ի տարբերություն մյուս իրական գոյություն ունեցող ռեժիսորների, Ալեն Սմիթը հաստատ չունի։
Ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ ֆորտունասեր հեռուստադիտողներին եւ մեր սիրելի գործընկերուհին արդեն այստեղ է ողջույն Լիաննա։ Ողջույն։ Դրամատրությունը։ Շատ լավ, շնորհակալություն։ Ահա։ Ունես շատ գեղեցիկ տեսք։ Կթողնես խոսեմ արդեն։ Լավ, Լևոն, գովի Լիաննայի։ Շատ գեղեցիկ տեսք ունես Լիաննա, ինչպես միշտ։ Շնորհակալություն, դուք նույնպես։ Շնորհակալություն։ Եվ ինչից ենք այսօր խոսելու Լիաննա։ Թեման խոհարարական է, ավելի շուտ ամենահայտնի խոհարարի մասին ենք խոսելու։ Բրիտանական շեֆ խոհարար, իհարկե շոտլանդական ծագումով, 49 ամյա, Գորդոն Ջեյմս Ռեմզին։ Նա համարվում է ամենահայտնի եւ ամենալավ խոհարարը ոչ միայն Բրիտանիայում, նաեւ աշխարհում։ Ի դեպ, նա հայտնի է դարձել ոչ միայն իր խոհարարական հմտություններով եւ լավագույնը լինելով, այլ նաեւ մի քանի հեռուստաշոուներից խոհարարական։ Հետագայում կանրադառնամ նաև դրանց, ասեմ, որ նա հենց սկզբից չի ցանկացել խոհարար դառնալ, որոշում հենց սկզբից չի եղել, նա ուզում էր ֆուտբոլիստ դառնալ, իր կյանքը կապել ֆուտբոլի հետ, բայց վնասվածքներ ստանալուց հետո ստիպված է լինում այս երազանքի մասին մոռանալ։ Հետագայում նա որոշում է ոստիկանության շարքերն անցնել եւ քննություններ է հանձնում, սակայն բալերը չեն հերիքում, որպեսզի դառնա ոստիկան։ Եվս երկրորդ ցախողում եւ ի վերջո նա այսքանից հետո որոշում է զբաղվել խոհարարությամբ։ Միա՞ք է տարբերակը խոհարարություն։ Հետաքրքիր է, չէ՞, փորձել է տարբեր բնագավառներ եւ վերջում կանգնել խոհարարության վրա։ Նա սկսում է արդեն հետաքրքրվել խոհարարությունով, հետո ընդունվում է հատուկ քոլեջ, որտեղ դասավանդում են ռեստորանային, հյուրանոցային կառավարման հմտություններ, եւ քոլեջը ավարտելով մեկնում է Լոնդոն։ Լոնդոնում ընդունվում է շատ հայտնի ռեստորաններից մեկում եւ շատ հայտնի մարդկանց ղեկավարության ներքո է աշխատում եւ աստիճանաբար ճանապարհ է հարթում դեպի խոհարարական բարձունքներ։ Հիմա նա համարվում է աշխարհի լավագույն խոհարարը։ Այո, լավագույն։ Իսկ ո՞ւմ է նա փոքրինչ գերմարդ է, այդպես էլ է։ Ոչ, գեր չէ, անիհար բոյով։ Լևոն, դու չգիտես, որ պատրաստող մարդիկ շատ քիչ են ուտում։ Բայց զարմանալիորեն ես գիտեմ խոհարարներ, ովքեր տեսքից ունեն հիմնականում լինում են շատ ավելի լիքոտ, բայց նա չէ, ես տեսել եմ նրան նկարով իհարկե վիդեո։ Ասեմ, որ Ռամզին հետագայում իհարկե հմտանում է շատ, աշխատելով հմուտ մասնագետների ձեռքի տակ, նա եւ սեփական ռեստորանն է բացում, 1998 թվականին իր առաջին ռեստորանն է բացում, որը այժմ գնահատվում է 163 միլիոն դոլար։ Իսկ գնելեցեք, որտեղ է այդ ռեստորանը։ Մեծ Բրիտանիայում է գտնվում, բրիտանական տարածքում է գտնվում։ Նա ունի այժմ ընդլայնել է իր կայսրությունը եւ այո, ռեստորանային կայսրությունը ընդլայնել է այժմ եւ ունի 10 ռեստորան Բրիտանիայի տարածքում, 2 գարեջրատրոն եւ եւս 12 ռեստորան Բրիտանիայի սահմաններից դուրս։ Բիզնեսմենները, այո, շատ հայտնի ռեստորաններ են, շատ ճանաչված եւ շատ համեղ ընտիր կերակուրներ են այնտեղ մատուցվում։ Նա իհարկե շատ շուտ ճանաչում գտավ նրա առաջին ռեստորանը բացելուց հետո, արդեն իսկ 2001 թվականին հայտնի կարմիր գիդ Միշլեն կազմակերպությունը նրան 3 աստղ շնորհեց։ Այդ ժամանակ դեռևս ոչ ոք չուներ նման 3 աստղ եւ միակ խոհարարն էր 3 աստղանի, այսպես ասենք։ Մի խոսքով նրա աստղերը հասել են 10-ի, 11-ի։ Կարծում եմ նման չափանիշներ չկան, ինչքանով որ տեղի։ Ես էլ եմ կարծում, ուղղակի եթե արդեն շնորհել են 3 աստղ, ապա գնալով այդ աստղերը ինձ թվում է կշատանան, որովհետև գնալով մարդի ռեյտինգը այսպես ասած բարձրացնում է։ Ահա, հուսանք, որ մեր խոհարարի աստղերը շատացել են, այսքան էլ։ Ի դեպ, համի փոքր հավելում անեմ, նա նաև ասացի, որ հեռուստաշոուների շնորհիվ է շատ ավելի հայտնի դարել ոչ միայն Բրիտանիայում, այլ նաև ամբողջ աշխարհում։ Նա մասնակցել է մի քանի հեռուստաշոուներին, որոնցից ամենահայտնինները Տոչկը Կիպենիա, Երմանկետ, Դժողքային խոհանոց եւ եւս մեկը Մղձավանջային խոհանոց։ Մի խոսքով նույն ֆորմատի հեռուստաշոուներ են, այո, այստեղ նա ներկայանում է շատ կոպիտ, շատ գրեհիկ արտահայտություններով, հայտնի էր հեռուստադիտողի նման իր շատ կոպտությամբ եւ խոհարարներին նա շատ խիստ էր պահում։
մի խոսքով նաև այս ձևով բնակավարում է իրեն հայտնի այսօրեն։ Կարելի է նայել ինձ թվում է այդ հաղորդումները, որովհետև ուշ թե շուտ մենք ևս կգնանք Բրիտանիա եւ նրա ռեստորան։ Ասեմ, որ մի քանի օր անց նոյեմբերին նրա ծննդյան օրն է եւ արդեն կարելի է պատկերացնել, թե ինչ ուտեստներ կզարդարեն նրա սեղանը։ Հնարավոր է։ Այո, շնորհակալություն հայտնենք Լիաննային գեղեցիկ նյութ պատրաստելու համար եւ այսպես իրելի հեռուստադիտողներ գնում ենք լսենք գեղեցիկ երաժշտություն, այնուհետեւ վերադառնանք տաղավար։ Սիրելի հեռուստադիտողներ, վերադարձանք տաղավար, մեր հյուրասրահի դռները բաց են բոլորի առջև և մեզ այսօր հյուրընկալել են Նյու Յորքի Վլադիմիր Քոչարյանի անվան թատերախմբի դերասանները, այժմ ներկայացնեմ նրանց. Ելիզաբետ Քոդաբաշյան, ողջույն, Լուսինե Ժամկոչյան և Գառնիկ Ներսեսյան. Բարի լույս։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալ ենք, շատ լավ ենք, շատ ուրախ ենք։ Որ հայրենիքի մեջ դատում ենք խաղում։ Կարոտաց էիք հայրենիքում։ Անշուշտ։ Եվ ինչպես եք դիմավորում լուսաբացը հայրենիքում։ Առաջվա նման թե ուրիշ զգացողություններով։ Բոլորովին ուրիշ զգացում, ավելի կարոտով, ավելի հրճվանքով, բացում եմ պատուհանը եւ նկարում առաջինը, որ ընտանիքից էլ մասնակից դարձնեմ։ Դուք դիքին էլիզա։ Երբ որ օթակայինը ներս մտանք եւ գիտեք այդտեղ քրվածի բարի եկաք Հայաստան։ Welcome to Armenia. Welcome to Armenia. Ամեն մարդ սպեցիալու ստիպված եղավ, որտեղ ամեն չափից կամերասանիցի եւ սկսան նկարելու։ Շատ ուրախ, շատ ուրախ զգացում։ Ես արդեն ամեն անգամ որ Հայաստան եմ եկել, հենց որ տեսնեմ հայերեն են խոսում, ամեն մարդ հայերեն է խոսում, մեզ համար տարբեր զգացում է, որովհետև մենք այնտեղ միակ մեր կաուտներու մեջ, եկեղեցիներու մեջ եդեմ, ընդհանրապես անգլերեն կխոսենք, ամեն առորիա, գորձի կամ որևէ մեկ բանի հետ, բայց ամեն մարդ այստեղ որ հայերեն է խոսում, մեզ համար տարբեր զգացում է։ Բայց տարօրինակ զգացողություն չէ։ Հրջվանքով ավելի, հարազատ, հարազատ հրջվանքով, որ մենք մեր երկիրն ենք եկել։ Ահա, շատ լավ իրադարձության հետ կապված եք դուք եկել հենց Հայաստան։ Սիրելի հեռուստադիտողներին հիշեցնենք, որ եկել էին ներկայացումով, հոգիս ձեզ մով կխայտա, այո։ Եվ ինչ զգացողություններ ունեք հենց ներկայացման հետ կապված։ Այս տարի գիտեք, որ մեր ցեղասպանության 100-րդ տարի դարձնի և այս ներկայացումը անշուշտ կապված է այդ դարվա մինիչին հետ։ Մենք բոլորս շատ զգացված ենք և շատ սիրով զգացումով կխաղանք այս խաղը, ամեն անգամում որ կփորձենք բոլորս միասին գուլանք, գաբրին գալտ օրերը գարձեստե, թե և մեր մորդին վրա չեն զգացած, բայց մեր մեծ մայրերը, մեծ հայրերը զգացած են, իրենց մի ինչ որ իմացած ենք արդեն։ Բոլսո մեջ մեծած ադենիս չէինք երբեք գիտերած նյութերու մասին, բայց ամերիկա կալերնես հետո ամեն բան կամաց-կամաց պարզվեցավ։ Դե նախ շնորհակալություն Սփյուռքի նախարարության և մեր ղեկավար Կարինե Քոչարյանի, որ այս բացառիկ առիթը ներկայացվել է այս, կարող եմ ասել, կիսապրոֆեսիոնալ, ավելի սիրողական դերասաններին վերել հայրենիք, այն էլ այսպիսի մի մեծ թեմայի շուրջը հայ բեմում գտնվելու համար, սա մի բացառիկ առիթ է և բոլորս էլ այդ առիթով շատ ուրախ ենք։ Արդեն ներկայացրեցինք մեկ անգամ Գյումրիում և բավականին ջերմ ընդունելություն ունեցանք հանդիսատեսի կողմից, չոր աչք չկար, ներկայացումը շատ-շատ հուզիչ է, փաստագրական և հենց ինքը հեղինակը ներկա էր, և դա մեզ համար մեծ բան է դերասաններից, շատ-շատ մեծ բան է հայտնվել հայրենի բեմի վրա։ Իսկ դուք? Սկացում ես թատրոնի մասին, ես կխամ Յուսուֆ
մե թուրքա որ աչկով տեսածա իրա չարտի ժամանակ ինչպես հայերը մեծ քաղաքներից բերում են աշկալե եւ ծույների մեջ իրեն սառեցնում ես մերցնում էին մարդը իր տարդից ուզում էր պարպվի ուզում է միշտ սրդի վրա է նստած այդ ցավերը թեպետև թուրքա բայց ի վերջո մարդ է եւ ուզում է պատմի ինչ որ տեսած է այն ժամանակ եւ ասում է որ հենց որ վերջացրած իր բան ասում է ինքս հանգիստ կսկամ սիրտս պարբեցի որ հիմա ուրիշ ուզում այլ են նվերտա լրակը ասում է չէ դու ինձ կյանքիս ամենը մեծ նվերը տվիր արդեն միակ դու գրի այս պատմությունը դու աշխարհը գիտնա որ ամ հայերը ինչ եղան այստեղ համար այդեր բանի իմ տերագադարիս բանիս տերագադարիս գերբարը հենց որ Քեմալի արչնի հետ մտերմացանք գրովի հետ իրեն հիմա ասում ենք քեզի հայ ենք դարձնելու ասում ապա ես ուզում եմ դա իմ ինձ դարձրեք ասում ես պատրաստ եմ ինչ պետք է անեմ ասում այդանք էջ միածին ընդի կնքեք ես զարմացավ ասի ես մարդը թուրքա բայց ուզում է հայ դառնալ ուզում է հայ դառնալ մի փոքր էլ խոսենք ձեր կերպարներից պարոն Գառնիկը խոսեց իր կերպարից Այն շատ լավ, ես կխաղամ Սուլթան հանը միթերը, որ իսլամացած ընտանիքի մա աղջիկն է, և ինքսինքը իսլամ կգարձի, մինչև մեկ տարիք, հետո գանտրատարնա, ամուսն ունեթ Քերմանյագերտան, և հոն նույնիսկ չի կարողսե, գիտեք որքան թուրքեր կան Քերմանիու մեջ, որ ես հայ եմ, բայց միշտ իրենք ինքը գուզի այլևս հայ է ապրին եւ ուրիշ թաղմը գերտան եւ գսկսին բոլոր իրենց տունը այցելողներուն ասել, թե մենք հայ ենք, թե եւ քրդեր են գխոսինք տան մեջ, բայց գիտեք որ մենք հայ ենք։ Իսկ դուք Տիկին Լուսինա։ Ես ներկայացնում եմ կերպարներից մեկի, պարոն Հովանեսի հետ արդեն ծանոթացակ, կերպարներից մեկի կարապետի մայրը, որ արդեն մահացած է, սիմբոլիկ է իմ կերպարը, և ես դայալոգ ունեմ, կարապետը հիշում է, երբ նա փոքր էր, և ես շարունակում եմ ու պատմում եմ, ինչպես տունը թողել ենք, երկու երեխա, երկու կին, փախել, աշխատել ենք ապաստարան գտնել, և այդ ամբողջ իրենց գլխով անցածը, իրենց տեսած ջարդը, ամեն ինչը, ուրեմն իմ և Հովանեսի, Ոսկերիչյան Հովանեսի կերպարի հետ համատեղ խոսակցությունն է, և ունեմ մի քանի աղոտքներ, ներողություններ, որովհետև իմ կերպարը նույնպես իսլամ է դարձել փրկելու երեխաները ավելի շատ, քան թե իրենց, so, սա է իմ կերպարը։ Լավ, այ մի փոքր անդրադառնանք, Նյու Յորքում էլ խաղացիկ, Հայաստանում էլ խաղացիկ, միանշանակ զգացողությունները տարբեր կլինեն, չէ՞։ Հայաստանում ձեզ հանդիսատեսը հասկանում է, թե ինչ եք դուք ասում, իսկ Նյու Յորքում այլազգի մարդիկ ինձ թվում է նույնիսկ գաղափար անգամ չեն ունենա, թե ինչ է ցեղասպանությունը։ Այ այնտեղ ինչպես էր դա լինում։ Ամեն մարդ շատ լավ հասկանում էր, որովհետև subtitle ունեին, որ ամեն խոսք, որ ասում էր, երբ գրվում էր։ Ներկայացման ընթացքին գնում էր անգլերեն թարգմանությունը, ամեն բառի, և անշուշտ օտարները եկան, և շատերը բնական է զարմացան, որովհետև շատերը դեռ օտարները լուրջ չունեն և չգիտեն մեր ցեղասպանության մասին, և հայերը անշուշտ հասկացան, նույնիսկ ամերիկացին հայերը, սփյուռքահայերը, որ հայերեն չեն հասկանում, նրանց էլ շատ օգնեց այդ անգլերեն թարգմանությունները բեմի վրա, և բոլորը հասկացան, և բոլորը հուզվեցին, ամենի աչքերը թացեր բոլորը, բայց ես 50 տարի ամերիկայում
անդրադարձած եմ, որ առաջ մնե շատ շատ ավելի քիծողներ կա ցեղասպանության համար, անդրադարձողներ կա, եւ մանավանդ որ փոփը հրոմի փոփը սավ անգեց Էդուարդին, ով փոփը սավ շատ մենց հետաքրքրություն կա։ Գործը թեմայից զատ հետաքրքիր է նաև նրանով, որ բոլոր կերպարներն ունեն նախատիպեր, բոլոր կերպարներն իրական են, բնականաբար դա ավելի շատ է, չէ՞, դերասանին պարտավորեցնում, եւ արդյոք դուք որպես դերասաններ ինչ-ինչ չափով փորձել եք գտնել հենց այդ նախատիպերը կամ միգուցե հետնորդներին։ Ճիշտ ասած, Քեմալ Յալչինը առաջ անգամ որ ծանոթացանք Նյու Յորքում, ինձ հիմա ինքը կանչում է Պապա Յուսով, ասում եմ, մեր մանուս կարնիկ, ասում եմ, դու ենքան նման ես այդ մարդուն, որ ես ենտեղ խոսացրել եմ, պատմեցրել եմ այս պատմությունը, ասում եմ, քո պեղը, քո մազերը, այդ նույն գրեթե նույն մարդն ես, հիմա անունս դրել է, որ տեսնում ասում, Բաբա Յուսուֆ ես։ Հասկանալի է, այլ մի հարց էլ, դուք հիմա գտնում եք Հայաստանում, հայ բեմում արդեն խաղացել եք մի քանի անգամ, բաժանումը Հայաստանից ինչպես եք պատկերացնում, եկ արդյոք գնալու հետ գալու նպատակով կամ այլ երկրներ գնալու նպատակով։ Ինչ վերաբերվում է ներկայացնելու ներկայացումը, Կարինե Քոչարյանը անշուշտ ունի մեծ ծրագրեր Նյու Յորքում, ապրիլին գուցե կմասնակցենք կամ գալ ամռանը կմասնակցենք Նյու Յորքի օտար, անշուշտ օտար բեմերի վրա կմասնակցենք փառատոններին, որովհետև Նյու Յորքում լինում են շատ փառատոններ, հնարավոր է ինչ որքան որ գիտեմ Կանադայում խաղալ եւ շրջաններում, ինչպես Ֆիլադելֆիա, Բոստոն, Հայաշատ, Կալիֆոռնիա, ինչպես ասեցիք, ծրագրերը հիմա կու հիմա ինձ թվում է դա է, եւ կարծեմ նույնիսկ Կարինեն ասաց, որ գուցե եւ գալ տարի Թուրքիա էլ մենք այո Թուրքիայում էլ մենք պիտի խաղայինք Թուրքիայում, պարզապես ընտերի կազմակերպչական ժամանակի առումով չստացվեց, բայց մյուս տարի գուցե ընտեղ էլ Իստանբուլում խաղանք։ Հուսանք, որ անպայման կլինեք, եւ ինձ թվում է ամենակարևոր կետը հենց Ստամբուլում պետք է լինի, որ հենց այս ներկայացումը խաղացվի հենց այնտեղ։ Մենք բոլորս ձեզ հետ կլինենք, մի բռունցքին։ Իմիջայլոց Էլիզաբեթը ներողություն, Թուրքիայում մեծանվել, մեծացել, Իստանբուլում, սա ինքը շատ ծանոթ է, եւ ինքն էլ ունի իր պատմությունները իր ընտանիքի հետ կապված, որովհետեւ այնտեղ է մեծացել։ Սուլտանի թերը շատ ինձ ասաց, որովհետեւ իր մորթիս վրա զգացած եմ ադիգա, երբ որ թուրք երեխաները յետևներն է սկվազին, գյավուր գբորային, եւ իմ թերիս մեջ նույն բանը, նույն խոսքը կգրտնեմ։ Քանիք ես քեզ ապցի եմ, ուրեմն մենք Թուրքիով ճիշտ սահմանում ենք մեր գյուղը, բավական, ինչպես ասեց, տարբեր ժամանակներում թուրքերի հետ բավական խնդիրներ եղել է, որովհետև ճիշտ սահմանում ենք մենք այնտեղ, մինչև 18 տարեկանս քեսաբում եմ ապրել, հետո Նյու Յորք ենք փոխադրվել, անանք որ թրքերեն խոսում ենք, ամենքս էլ երեքսիս էլ թրքերեն խոսում ենք, հենց որ կարող է հեշտ լինի, բայց այնքան շատ սրդով չեմ երթամ Թուրքիա, որովհետև այնքան չեմ վստահում թուրքերի, բայց եթե պիտի երթանք, պիտի երթանք, բայց տեսնենք, անելիք ունենք անելու։ Այո, շնորհակալություն ենք հայտնում ձեզ մեզ հյուրընկալվելու համար, այժմ ձեր խոսքը մեր հեռուստատեսողներին։ Ես նախ շնորհակալություն կհայտնեմ Սպիրկի նախարարության, որ մեզի հրավիրեցին եւ հովանավորեցին ըս մեր խաղը, իսկ երկրորդ շնորհակալությունս Կարինե Քոչարյանին, որ արիթը ստեղծեց Սպյուրքի սիրող դերասաններու, մենք պրոֆեսիոնել չենք, սիրող դերասաններ ենք, մենք բոլորս մեր գործերը ունինք առօրյա, իսկ ատկեցած սիրողներ ենք, եւ աստեղի պրոֆեսիոնել խաղացողները քովքովի փերավ, մեր մեջը գամուրջը կազմեց, և հուսամ, որ ասիգա միշտ կշարունակվի և իրարու հետ կգործակցենք։
բոլոր տերասաններուն, պրոֆեսիոնալներուն եւ մեր մեզ հետ միացած եկող տերասաններուն բոլորին ալ շնորհակալություն, որ արիթը ստեղծվեցավ միասին աշխատելու, արդեն շատ տարիներ աշխատած ենք միասին, բայց Հայաստանի մեջ շատ ուրախ ենք, շատ, շատ ուրախ ենք, որ հոս միասին արիթը ունեցանք հայ թեմի վրա խաղալու, մասնակցելու։ Նախ կարող եմ ասել չափազանց ուրախ եմ եւ հուզված այստեղ լինելու համար, ծնվել եմ, մեծացել եմ Հայաստանում եւ այնքան հարազատ են բոլորը, ես շատ եմ սիրում իմ Երևանը, իմ հայրենիքը շատ եմ սիրում, իմ ընկերներին, ազգականներին, եթե նրանք լսում են, ողջունում եմ, եւ եկեք թատրոն, դիտեցեք թատրոնը, այնպիսի մի տեղ է, որտեղ կարող եք բոլորովին տեղափոխվել մի ուրիշ աշխարհ եւ այս դեպքում տեսնելու եք եւ շատ եք սիրելու, շատ եք հուզվելու այս ներկայացման միջոցով եւ քաջալերեմ, որ բոլորը դգաք եւ դիտեք, ողջունում եմ բոլորին։ Ես ինչպես ասեցին իմ ընկերուներս, ասեցին, որ ես էլ շատ հբարդ եմ, ճիշտ ասած, որ վերջապես մենք սփյուռքի հայերս միշտ գարոդել ենք Հայաստանի ամբողջ թատերական, ինչ որ կանեն ֆիլմերը, թատրոնները, փորձում ենք դիտենք։ Այն թատրոնը այնպես մի բան է, որ պատմությունը, եթե կուզես տեղ հասցնել, կարող ուզես ժողովրդին ցույց տալ, թատրոնով է միակ կարող ես, կիրկերնել կան, ամեն ինչի կա, բայց թատրոնը, որ դիտում են, արդեն սկում են այդ ժամանակվա վիճակը, այդ ժամանակվա ինչ պատահեցավ ես մեր հայերին, կամ ոևէ մեկ ուրիշ թատրոն, կարող էլնի կոմիտի, կարող էլնի, ոևէ թատրոնի միջոցով ժողովուրդը գրնան ամեն ինչով օգտակար եւ կոհացում կտրվի իրենց այդ բանով, ինչպես ամեն մարդ կսիրի TV-ի դիտել, դա թատրոնը ավելի լայվ է, ինչպես կասենք անգլերեն, անանք, որ ես էլ շատ շնորհակալ եմ Սփյուռքի նախարարության եւ մանավանդ Գարինեին, այս հսկա գործը դյուրին չեր, ասի միասին բերել, փորձեր անել, պատրաստել եւ վերջը հոս գալ, մեծ մեծ գործեր, անշուշտ ասամենը չեր գնար լալ, եթե Սփյուռքի նախարարության հովանավորություն չլար, բայց անանք, որ շատ շնորհակալ ենք նախ Սփյուռքի նախարարությանեն, հետո Մերսիլերի Գարինե Քոչարյանեն, որ մեզի էստեղ բերա։ Մենք եւս շնորհակալ ենք ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, շարժվում ենք առաջ, այժմ դիտում ենք գեղեցիկ տեսահոլովակ, այնուհետև վերադառնում տաղավար։ Մեր շատ սիրելի ֆորտունասեր հեռուստադիտողներ, վերադարձանք տաղավար եւ ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր միացել են ֆորտունա մարզայինին։ Հիշեցնենք, որ այսօր աշնանային գեղեցիկ օր է եւ պետք է լավ տրամադրվենք եւ մեր օրը հաստատ հետաքրքիր ու երջանիկ կլինի։ Եվ այսպես, այժմ սիրելի հեռուստադիտողներ, ձեզ ենք ներկայացնելու հոգեբանական հետաքրքիր 10 փաստեր եւ այսպես նշում եմ առաջինը։ Առաջինը, նրանք, ովքեր քնում են 6-ից 7 ժամ, ավելի քիչ են հակված վաղաժամ մահվան, քան նրանք, ովքեր քնում են 8 ժամ։ Բայց գիշերները 5 եւ ավելի քիչ քնող մարդկանց մոտ արդեն ավելանում է մահվան ռիսկը։ Այնպես որ 6-ից 7 ժամը շատ լավ ժամ է եւ աշխատում ենք մենք 6-ից 7 ժամ քնել, ոչ ավել, ոչ պակաս։ Մարդու համար չկա ավելի հաճելի ձայն, քան լսել արտասանված իր անունը։ Առաջինը, ինչ պետք է հիշել ծանոթանալ ժամանակ, դա մարդու անունն է։ Պետք չէ հիշել պաշտոնը, նրա մասնագիտությունը կամ որևէ այլ զուգահեռ նրանցի հետ կապված։
դալավ հարաբերությունների հիմնական պայմանն է, այսինքն հաճախակի տվեք ձեր ծանոթների նրանց անունները, որովհետև դրանք նրանք լսելով անմիջապես ուրախանում ու զարթնում են իրենց։ Եվ այսպես Լևոն ջան։ Եվ այսպես Արփինե ջան։ Այո, ես կնշեմ երրորդ կետը, դա շատ հետաքրքիր ու ինձ թվում է օգտակար կետ է, հատկապես մեզ երիտասարդներիս համար, որովհետև մենք սովոր ենք, չէ՞, նստում ենք համակարգիչների առջև եւ ասում ենք, չէ, քունս չի տանում եւ այսպես եւ այնպես։ Սակայն սիրելի հեռուստադիտողներ, եթե դուք ցանկանում եք քնել, այժմ ես կնշեմ այնպիսի դիրք, որը որ ընդունելով դուք ավելի հեշտ կքնեք եւ այսպես։ Որպեսզի կարողանաք արագ քնել, պետք է պարկել մեջքի վրա, ձգվել եւ թուլացնել ամբողջ մարմինը։ Փակել աչքերը եւ փակ վիճակում մեջ կոպերը բարձրացնել վերև եւ իջեցնել։ Հոգեբանները նշում են, որ այս տարբերակով մարդիկ քնում են շատ արագ եւ շատ խորը։ Կոպերը թե բդերը Արփինե։ Կոպերը, այս կոպերը փորձում ենք փակ վիճակով բարձրացնել եւ իջեցնել։ Դա հնարավոր է։ Պետք է փորձենք։ Պետք է փորձենք։ Արփինե, կարելի է մեկ հարց։ Այո։ Տղամարդուն գնահատելու համար քեզ ինչքան ժամանակ է հարկավոր։ 5 րոպե։ 5 րոպե։ Այո։ Իսկ հիմա ռեկորդ եմ ասում։ Հարգելի տղամարդիկ, ուշադիր լսեք, որովհետև կանայք էլ իհարկե կարող են լսել, բայց հիմնականում տղամարդիկ կարող են լսել։ Կինը տղամարդուն գնահատում է ընդամենը 45 վայրկյանում, ռեկորդային թիվ է։ Ես հիմա փորձեմ ասել, թե ինչով։ Ուրեմն, 10 վայրկյանը կինը ծախսում է տղամարդու կառուցվածքը գնահատելու համար։ 8 վայրկյանը աչքերը գնահատելու համար։ Ինձ թվում է աչքերի վրա ավելի շատ կարելի է ծախսել։ Ինձ թվում է ինձ նույնպես, եւ առաջինը հենց աչքերի վրա ուշադրություն դարձնել, աչքերի եւ ձեռքերի։ Ահա։ 7 վարկյանը ծախսում է մազերի կառուցվածքի եւ նրանց անրված ձևի վրա։ 10 վարկյանը ծախսում է շուրթերի եւ ծնոտի կառուցվածքի, 5 վարկյանը ուսերի։ Իսկ մնացած 5 վարկյանն էլ նայում է ամուսնական մատանի կա արդյոք թե ոչ։ Չէ, դա քրքիր է, չէ՞, վարկյաններով նշել են, թե որ վարկյանին կինը ինչ է ուսումնասիրում։ Սակայն սիրելի կանայք, ես նշեմ, որ մենք անկանխատեսելի էակներ ենք եւ այդ վարկյանները կարող են նաեւ խփուսիկ լինել եւ այսպես։ Հոգեբանության իմացությունը դժվարեցնում է կյանքը, սակայն երբ որ մենք սկսում ենք այն կիրառել, մեր կյանքը շատ է հեշտանում։ Այնպես որ պետք է պրակտիկայում շատ օգտագործենք, ոչ թե ասենք մենք գիտենք հոգեբանություն եւ այլն եւ այլն։ Ահա։ Եվ այսպես անցնում ենք վերջին ֆինալային կետին։ Դու ինչ որ բան էիր ուզում ասել։ Երևի դու ուզում էիր ասել, որ ես խոսեմ։ Այո, Լևոն։ Ահա։ Վերջի ֆինալային կետին ուշադ զարմանալի փաստի վրա։ Օքսֆորդ համալսարանի գիտնականները, որպես հոգսերի եւ անհանգստության դեմ պայքարի լավագույն միջոց, համարում են ընթերցանություն, այսինքն այն մարդիկ, կարելի է համարել այսպես, որ այն մարդիկ, ովքեր հաճախակի զբաղվում են ընթերցանությամբ, նրանք հոգսերից եւ անհանգստությունից զուրկ մարդիկ են։ Կարելի է փորձել ուղղակի պրակտիկայում տեսնել, արդյոք ընթերցանությունը օգնում է այդ ամենին, եւ նաեւ անհավանական է, բայց այս մեթոդն ավելի լավ է ազդում ընթերցանությունը, քան ալկոհոլի ընդունումը, զբոսանքը, թե խմելը կամ երաժշտությունը, որովհետեւ գիտնականները համարում են, որ այս ամենը հակառակ բումերանգային ազդեցություն կարող է թողնել մարդու վրա։ Ինձ թվում է իսկապես ընթերցանությունը հաստատ կօգնի, ուղղակի մի փոքր դրամադրվել է պետք, որ ոչ թե ընտրենք հեշտ տարբերակը, այլ ընտրենք գեղեցիկ տարբերակը։ Ես համամիտ եմ։ Ահա։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, այժմ բացենյակի եթերում 6 կադր։ Վերադառնում ենք տաղավար ու արդեն հասել ենք գեղեցիկ, շատ գեղեցիկ կետի, իմ սիրելի կետին ամենայն դեպս, տատիկի դերատոմսին։ Ճիշտ է, տատիկ ավելի շատ սիրում է Արփինեին, քանի որ այո, տատիկը եկավ կրկին ինձ մոտ։ Բայց տատիկը ինձ 3 երեկոյան ասեց, որ ինձ ավելի շատ է սիրում, որովհետև ես նրա առաջին տղա թոռնիկն եմ։ Լավ, Լևոն, ընդունում եմ, չեմ վիճի այդ հարցը։ Խոսելու ենք շատ գեղեցիկ թեմայից, շատ օգտակար մրգից, որ բոլորը դել կարելի է ասես ասել սիրում եք եւ օգտագործում եք, իսկ թե ինչ միջք եք ասի արդեն Արփինե։ Այդ նուրբ միջքը, սիրելի հեռուստադիտողներ, այո, այդ նուրբ միջքը դա նուրն է։ Բոլորս էլ գիտենք նրան օգտակար հատկությունների մասին եւ շատ վաղ ժամանակաշրջաններից մեզ են հասել այնպիսի բաղադրատոմսեր, որոնք որ այսօր մենք կիրառում ենք եւ քաղում ենք դրա օգուտները։ Եվ այսպես այսօր կնշենք այդ բաղադրատոմսերից մի քանիսը, առաջինը թերևս ներկայացնի Լևոնը։ Առաջինը հանգստացնում է ստամոքսը, բարելավում մարսողությունը։ Նրան հյութը նպաստում է ստամոքսի եւ լյարդի կանոնավոր աշխատանքին, քանի որ չի պարունակում խոլեստերին կամ ճարպեր։ Խորհուրդ է տրվում նաեւ օգտագործել այն մարդկանց, ովքեր փորձում են նիհարել 1 բաժակ նրան հյութի մեջ, ավելացնում եք 1 բաժակ մեղր եւ ամեն առավոտյան սոված փորին ուղակի խմում եք։ Այնուհետ կարող եք ընթրիքին եւ նաեւ երեկոյան քնելուց առաջ, որովհետեւ բարենպաստ
պայմաններ է ստեղծում նուրը նաև քնելու համար։ Եվ այսպես սիրելի հեռուստատիտողներ, նուրն ունի նաև հակատարիքային այդ առավելությունը։ Նրան հյութը շատ օգտակար է մաշկի համար եւ կարելի է նշել բոլոր տեսակի մաշկերի համար, սակայն հատկապես օգտակար է չոր մաշկի համար, քանի որ խոնավեցնում է մաշկը, նրա մեջ կա օմեգա 3-ը եւ այդ իսկ պատճառով մաշկը շատ հեշտությամբ խոնավեցնում է։ Օգտակար է նաեւ յուղոտ եւ պրոբլեմատիկ մաշկերի համար, եթե բամբակով կսում ենք մաքուր լվացված յուղոտ մաշկին, ապա նուրը այդ փայլը կորցնում է եւ ավելի ճարպային այդ շերտը մի փոքր քիչեցնում է յուղոտ մաշկերի համար։ Բայց դու մի ակտուալ միջոց է այդ դեմքի անցանկալի փայլից ազատվելու համար։ Հաջորդը օգնում է սպիների վերացմանը։ Մաշկի էպիդերմիս եւ դերմիսի շերտերն օգնում են բջիջների վերարտադրմանը, արագացնելով վերքերի սպիացմանը, ապա նաեւ սպիերի անմիջականորեն անհետացմանը։ Նրան հյութը նաեւ պաշտպանում է ուժեղ այրուքից, օգնում արևից ստացած այրվածքների լավացմանը։ Ճիշտ է, հիմա դուք արև այրուք չեք կարող ընդունել, բայց հաջորդ ամռանը արդեն կարող եք կիրառել այսինքն։ Եվ եւս մեկ հետաքրքիր եւ ժամանակակից թեմա՝ մազաթափություն։ Նուրը նշվում է, որ օգտակար է նաեւ մազաթափությանը, եթե մենք մեր սննդակարգում շատ օգտագործենք նուր, ապա մեր մազարմատները ավելի խորն են գնում եւ բնական է, որ քիչ են թափվում։ Պլյուս դրան մազին տալիս են նաեւ շատ գեղեցիկ փայլ։ Ահա։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, նրան մասին մեր տատիկը մեզ այսքանն է տեղեկություններ տվել, իսկ այժմ բաց սենյակի եթերում Ինտերֆուտբոլ բոնուսն է։ Սիրելի հեռուստադիտողներ, վերադարձանք տաղավարջ, այժմ մեզ մոտ այնպիսի մի էջը, որ շատ ավելի կհետաքրքրի փոքր երեխաներ ունեցող ծնողներին։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, ինչ անել երեխային պատժելու փոխարեն։ Առաջին կետը համբերությունն է։ Հոգեբանները նշում են, որ երեխաների հետ պետք է ավելի շատ համբերատար լինել, եթե եւ պատժելու այդ տարբերակները կարելի է սկսել նոր 3 տարեկան հասակից, քանի որ մինչեւ այդ երեխաները ոչինչ չեն հասկանում կամ ընդհակառակը ամեն ինչ հասկանում են եւ պետք չէ նրանց պատժել, ավելի լավ է համբերատարությամբ եւ ուրիշ թեմաներով շեղելով ուղղակի հանգստացնել երեխային։ Պատիժը ոչ թե մեթոդ է սովորեցնելու համար, այլ ինձ թվում է ծնողի ուղղակի չար կամքի դրսևորումն է երեխային պատժելը։ Ես էլ եմ միշտ այս մտածում։ Ինքնահաստատման ինչ-որ միջոց։ Այո։ Այնպես որ, եթե չեք ինքնահաստատվել, ապա երեխայի շնորհիվ մի փորձեք ինքնահաստատվել։ Բարկացան անկեղծ ասած։ Անցնում ենք երկրորդ կետին՝ բացատրել։ Բացատրելով հնարավոր է շատ մեծ բաների հասնել։ Եթե երեխան որևէ չար արարք է արել կամ ձեր կամքին հակառակ է գնացել, ապա փորձեք նրան բացատրել եւ նրա արարքի սխալ կողմերը գտնել։ Փորձեք որքան հնարավոր է ձեր բացատրելը կարժինի, որովհետեւ երկար բացատրության ժամանակ շատ հնարավոր է երեխան դրսևորի ագրեսիվ դրսևորումներ ու ավելի հակառակ վիճես։ Երրորդ կետը, սիրելի հեռուստադիտողներ, շեղելն է։ Եթե երեխան զբաղվում է այնպիսի մի գործով, որը որ ձեզ բարկացնում է, ուրեմն փորձեք շեղել մի ավելի հետաքրքիր աշխատանքով եւ երեխան կշեղվի ու դուք էլ չեք բարկանա նրա վրա։ Եվս մեկ խորհուրդ, որ երեխաներին աշխատեք գրավել գույներով, քանի որ երեխաները գույներ շատ են սիրում, քանի որ նրանց մոտ երջանկության հորմոնը շատ է զարգացած։ Եվ ինչպես մի քիչ առաջ նշեցի, երբեք չփորձեք շտապել երեխային պատժելու համար, այսինքն եթե երեխան որևէ արարք է արել, պետք չէ հենց արարքի վրա գնալ ու ուղղակի խփել երեխային կամ անկյուն կանգնեցնել ժամերով, որովհետև երեխայի մոտ հոգեբանական ստրեսներ կարող են առաջանալ ու հենց սխալ հոգեկան զարգացման վրա կարող է խեղաթյուրվել նրա ամբողջ ճակատագիրը։ Մի խոսքով, փորձեք անել այնպես, երբ տեսնում եք, որ երեխան մի անգամ սխալ արարք է արել, ոչինչ մի ասեք, երկրորդ անգամ սխալ կրկնելու ժամանակ կարելի է ուղղակի բացատրել երեխային, թե ինչն է ճիշտ եւ որն է սխալ։ Սիրելի հեռուստադիտողներ, 5-րդ կետը դա պարգևատրումներն են։ Եվ այսպես, հաճախ պարգևատրեք ձեր երեխաներին, երբ որ նրանք ինչ-որ մի լավ բան են անում, սակայն այստեղ եւս մենք պետք է չափը պահպանենք, քանի որ շատ պարգևատրելով արդեն երեխան կսովորի դրան եւ ամբողջ կյանքի ընթացքում դա իր հետ սև գիծը կտանի։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, եթե այնուամենայնիվ ուզում եք պատժել երեխային, ապա ոչ թե դա արեք ծեցի միջոցով, այլ ուղղակի արտոնությունները պակասեցնելով, եւ հիշեք, որ յուրաքանչյուր երեխա ինքը չի ցանկանում վատ լինել։ Եթե նա մի բան անում է, ուրեմն իրեն թվում է, որ դա ճիշտ է եւ դա գեղեցիկ է։ Այնպես որ պետք է մոտենանք մեր փոքրիկներին սիրալիրությամբ եւ հոգատարությամբ եւ միշտ սիրենք նրանց, քանի որ նրանք են մեր կյանքի աղբյուրը եւ էներգիան։ Նրանք են մեր կյանքի ծաղիկները։ Այո։
Շնորհակալություն ենք հայտնում ձեզ մեր հետ լինելու համար, որովհետև մեզ հաճելի է ունենալ նման հեռուստադիտող։ Այո։ Եվ բարձր, շատ բարձր տրամադրությամբ ահավարտվում է մեր եթերը, ձեզ մաղթում ենք հաճելի օր և մաղթում ենք ամենալավն ու բարին։ Սովորաբար օգտվեք մեր խորհուրդներից և փորձեք անել այնպես, ինչպես ասում ենք մենք, որովհետև մենք ասում ենք հավաստի տվյալներ և հավաստի աղբյուրներից։ Ահա, եւ այսպես Լևոն, ես էլ ասեմ ու փակենք։ Սիրելի հեռուստատեսողներ, հիշեք, որ մենք ձեզ շատ ենք սիրում, և այսօրվա համար այսքանն ենք նախատեսել։ Ցտեսություն։ Հաջողություն։